Բնապահպանական խնդիրների լուսման ու շրջակա միջավայրի պահպանության թեմաներով անցած նոեմբերին շրջակա միջավայր եւ առողջություն հասարակական կազմակերպության հայտարարած մրցույթի արդյունքներն ամփոփվել ու բնապահպանական հեգեատների այս ժողովածուն է հրատարակվել։ Տարիkhային ցամանապակում չի եղել։ 71 աշխատանկի հեղինակներ 8-ից 65 տարեկան սկսնակ ու պրոֆեսիոնալ ստեղծագործողներ են կա անտարների պաշտպանություն, ինչի հետևանք կբերի անտարհատումները, նաև ֆանտաստիկ ժանրի որոշակի մոտիվներ ապագայում ինչպիսին կլինի մեր երկիր մոլորակը, եթե մենք շարունակենք խնայողաբար շօկտագործել մեր ռեսուրսները, նաև օդի մթնոլորտի, օդի աղտոտվածության, թափոնների հետ կապված ինչպես վերամշակում անենք, նույն աշխատանք նվիրված էր կոմโพստացմանը Հեքիաթներում ոչ միայն տրված են բնապահպանական խնդիրների լուծումներ, այլև ներկայացված են խրատներ, ինչպես դառնալ բնության նկատմամբ փոքատ: Գիրքը հատկապես երիտասարդներին գրավում է նրանով, որ կանազատ էջեր, որոնց վրա կարող են գրել իրենց հեքիաթն ու դառնալ համահեղինակ: անհնար շատ գրքի արդեն տպագրությունից հետո դեռևս ստանում են հեքիաթներ, հնարավորություն, որը որտե՞ղ կարողանան նայվ իրենց հեքիաթը այստեղ ավելացնել եւ մաս կազմեն գրքի։ Ընթերցողը։ Ընթերցողը։ Այո, ընթերցողը ով չի կարողացել ժամանակին իր հեքիաթը ներկայացնել, նայվ այստեղ կարդ միեջով նայել, ամրագրել եւ մաս կազմել։ 7 տասնյակ հեքիատից 6-ի հիման վրա կազմել են պատկերազարդ նկարներ, որոնք դպրոցականները գුණավորելով կարթահայտեն բնապահպանական խնդիրների լուսման իրենց մտածումները։ Իսկ այս մի տարբերակի վրա հեղինակները գրառումներ են արել որպես հիշողություն։ Հեղինակները թողել են իրենց ստորագրությունները եւ որոշակի մտքեր գրքի վրա մասին առաջի եջում եւ վերջի եջում ծาว որպես հույշ այս տարբերակը գրքի կը պատենք մեզմոտ տեսնելով երեխաների ոգևորությունն ու ստեղծագործելու ցանկությունը տարվա վերջ գրքին թեմատիկ մրցույթը կհայտարարեն ու լավագույն աշխատանքերով գրքի երկրորդ հատորը կհրատարակեն ծաղկանուշ Միրզոյան Հովանես Քյուրքյան լուրեր